Անկեղծ ասած ես էլ չգիտեմ ինչ մտածեմ։ Ես իմ մեղքի չափը չեմ փոքրացնում։ Բայց ես միշտ մտածել եմ, որ Աշոտը իմն է։ Որ ինչ էլ որ լինի, աշխարհը կհանդվի մի խոսքից ինձ կհասկանա։ Հիմա ինչ։ Ստացումա, որ տենց էլ ինձ հարազատ չդարավ։ Հա։ Ես այդպես մտածեմ։ Դե պաստորեն չդարավ։ Եթե վիրավորանքը ավելի մեծ է, քան այն փաստը, որ ես չեմ մեռել, որ ողջ եմ մնացել, ստացվում է, որ չդարավ։ Չէ, դու ոչ մի բան էլ մի արա։ Աշոտին ոչ գտի, ոչ էլ ինչ-որ բան, մի արա ոչ մի բան։ Լսում եմ։ Ալո։ Բարև։ Ինչ ես անում ստեղ։ Ուղղակի եկել եմ քեզ տեսնեմ։ Բայց ասա, որ հավանեցիր ծաղիկները։ Չխափես, լսել եմ, որ ուրախացել ես ծաղիկների հետ կապ։ Ինչ ես անում ստեղ? Արամ, խնդրում եմ, թող գնա։ Թողնում։ Ռոբ, գնա ստեղից։ Չես վերցում ես դու։ Ասում եմ, գնա ստեղից։ Հենց հիմա գնա ստեղից։ Դու ինձ ուզում ես հասցնես նրան, որ ես քո գլուխը ջարդեմ արա։ Գնա ստեղից, քանի ոտերիդ վրա ես։ Ռոբ, գնա ստեղից։ Մեկ ամի օր կհասկանաս, ով է քեզ իրոք սիրում, մենակ քեզ սիրում, ոչ թե երկու հոգու միաժամանակ։ Արամ, մի լսի ինչ ա խոսում, խնդրում եմ, թող գնա, հա։ Քեզ թվում ա քեզ պատասխանելու եմ, հետ, հա։ Միտք էլ չունեմ։ Ուղղակի եթե կհիշես, քեզ մի օր ասեցի, որ եթե չես սիրում ես աղջկան, գնա ուղղակի, գնա այն աղջկա մոտ, ու մոտ, որ քո ուշքնու միտքն ա, ու որ դու սիրում ես։ Թե չէ, ես աղջկան կարամ տամ այն ինչ, որ քո մոտ չի ստացվում, չես կողմնորոշվում ինչ տաս ես աղջկան։ Գնա ստեղից։ Գնա ստեղից, ես չեմ ուզում մի հատ էլ հոդված ավելացնեմ իմ գլխին, գնա ստեղից։ Գնա ստեղից, ասում եմ, չեմ ուզում մի հատ էս պանություն ավելացնեմ իմ վրա, արա, գնա։ Ռոբ, գնա։ Լավ, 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 գնում եմ, գնում եմ։ Բայց դու իրան հարցրու, թե երբ ենք մենք իրար հետ հանդիպել, թե երբ եմ իրան ասել, որ քեզ սիրում եմ, ու ընդհանրապես իմ արժանիքները ոնց որ ավելի շատ է քո կողքին լինելու, քան իրա, էլի։ Տղես։ Պապ, դու իմ հարազատն ես, ու այս ընթացքում ոչ մի բան չի փոխվել, ոչ մի վիրավորանք, ոչ մի ուրիշ բան, ինքան կարևոր չի։ Ինչքան որ դու հիմա ստեղ ես,
Եկել ես։ Կներես ինձ։ Ես ուղակի իրավունք չունեի։ Հերիքը ասես։ Գիտես Աշոտ, ես իհարկե հասկանում եմ, ինչ էլ որ լինի, կյանքում լինելու են օրեր, որ այս ամեն ինչը հիշելու ես դու, ու հաստատ լինելու են դեպքեր, որ ուղակի իմ անվստահությունը խանգարելու է քեզ, բայց ես քեզ մի բան եմ խնդրում, այս ամեն ինչը հիշելուց առաջ դու հիշիր շատ կարևոր մի բան, որ ես քեզ շատ եմ սիրում, ու եթե բարերը արդարացում չեն, ինձ թվում արդարացում կլինի իմ սրտում եղած մեծ սերը քո հանդեպ, կլինի, չէ՞։ Իմ համար ամենալավը արդարացումը քո կյանքն է, պապ, ու ես ինչ սխալել գործեմ, խնդրում եմ, խոսա հետս։ Ոչ մեկ ապահովագրված չի, ոչ մի բանից, սխալներից, ես չեմ ասում, որ սխալ բան չեմ անի կամ չեմ արել, բայց իմացի, ես ինչ էլ արել եմ, ինձ ավնասել, ես քո հանդեպ կյանքում ոչ մի վատ բան չեմ անի, պապ։ Վերջ, վերջ, մոռացանք տվես, այս սրանով մոռանում ենք ամեն ինչ, լավ։ Ուրախ եմ, որ եկել ես, պապ։ Մենակ խոսքերով ես կողքս, մամա, մենակ խոսքերով։ Արամ, ուշադրություն մի դարձր ուղակի։ Տունացի։ Ալո։ Հլը մենակ ես։ Հա։ Ես քո տված համարն ու մենակ դու ես զանգում։ Իսկ Արծրուն ինչ ես տեսել։ Չէ, Տիգրանին եմ զանգել, սպասում եմ, որ Արծրունը գա, ես էլ չեմ կարողանում մենակ մնալ։ Սաթենիկը մոտդ չի։ Չէ, եկել էր, բայց չթողեցի, որ էստեղ մնամ, իմացել եմ, որ Արծրունը տանից դուրս է հանել, ուղղակի ես չեմ հասկանում, դու ինչ ես անում։ Սոֆա, այդ կարևոր չի, ինձ ուրիշ բան ասա, շողերը իրա մամային է ման գալիս, ու մտածում է կարողա Սաթենիկը տեղա, հասցել չունի։ Ես դեռ չգիտեմ, պատրաստ եմ շողերին տեսնել, թե չէ։ Ամեն դեպքում քո որոշելուն նա, դու որոշի, ես կսպասեմ։ Լավ։ Արամ, ես մեղավոր չեմ, որ եկել էր,
Ես հասկանում եմ քո համար ինչքան տհաճ է հիմա։ Ինձնից լավ քեզ ոչ մեկ չի հասկանա։ Բայց ես իրոք մեղավոր չեմ։ Ինձնից լավ քեզ ոչ մեկ չի հասկանա, որովհետև ի՞նչ։ Չեմ ուզում հիմա նորից անդրադառնանք հին թեմաներին։ Չի հասա։ Եթե դու ուզում ես վիճենք, ես չեմ ուզում վիճենք, ես ուզում եմ հասկանամ այդ ինչ ա եղել, որ ինքը հասկացել ա, քեզ կարա ծաղիկներ բերի։ Ուզում ես ասես ես եմ առիթ տվել։ Չէ, բայց ուզում եմ բացատրես, ուզում եմ ասես այդ ո՞նց հասկանամ ես։ Ես չունեմ բացատրություն։ Արամ, երբ որ ես նեղանում էի, դու միշտ ասում էիր, որ միակ բացատրությունը այն է, որ դու ինձ սիրում ես։ Ու որ կյանքում ուղղակի լինում են պահեր, որ ստացվում է այդպես։ Հա, ասում եմ։ Հիմա էլ ես եմ ասում։ Այդքան բան։ Ես ուղղակի չեմ ուզում, որ դու իմ հետ այդպես խոսես։ Ես ոչ մի բան չեմ արել։ Հիշում ես այն ժամանակ ասում եմ, որ այդ լակոտ եմ դուրս չի գալի։ Հենց առաջին րոպեից ասել եմ, որ դուրս չի գալի դա։ Վերջ արամ, ինքը էլ չի գա։ Ինչ ես տենց վստա։ Ես կխոսեմ Անուշի հետ։ Ինչ ես ասել։ Չգիտեմ, բայց ինչ-որ բան կասեմ, կխոսեմ հետ անպայման։ Պետք չէ։ Ինչ զանգելուս ասես, երեխուդ վրա ջղայնացի թողել չգա, չզանգի ինձ։ Իմաց չունի։ Դու գիտես ինչ արա։ Դու ավելավա ինձ խոստացի, որ եթե մի անգամ էլ այդ լակոտը քեզ զանգեց կամ ուզեց քեզ տեսնի, դու ինձ ասում ես։ Ու մի անգամից ես ասում։ Ես կխոստանամ, եթե դու էլ խոստանաս, որ չես կրվելու։ Երևի ուզում էիր ասել, որ չեմ սպանելու։ Գիտես, որ ես խնդիրների մեջ չլինեի ոստիկանության հետ, միգուցե մեծ սիրով… Արամ, խոստացի, հա՞։ Լավ, խոստանում եմ։ Ես էլ եմ խոստանում։ Դե… ինձ էլ կներես, որ քո հետ այնպես կոպի տեղը, հա՞։ Ներում ես։ Ներում եմ։ Պատասխանի Ավետ։ Ես քեզ ինչ ասեցի։ Ես քեզ բան ասեցի, չէ՞ արա։ Բայց ես քեզ չասեցի, չէ՞։ Ես քեզ բան եմ ասել։ Ինչ ես ասում, ասա։ Այն ինչ ասել եմ, բացատրեցիր Վարդին, ինչ նկատի ունեի։ Բայց դու ով ես, որ ես քո հարցերին պիտի պատասխանեմ։ Ով ես, որ պիտի խառնվես մեր կյանքին, արա, ով ես դու։ Այն մարդ, ով իրոք սիրում այդ աղջկան, հասկանում ես, իրոք սիրում ա։ Եթե դու մի անգամ էլ այդ նախադասություն ասեցիր, գլուխդ կջարդեմ։ Քեզ թվում ա ես ուղղակի եկել եմ ստեղ, հա։ Այդ աղջիկին զանգում ա, այդ աղջիկին գրում ա, մենք գրվում ենք իրար, այդ հասկանում ես։ Չես հորինում, արա։ Ինչ ես հորինում, արա, ինչ ես խոսում։ Չես հավատում Արնայի։ Արնայի, որ գրում ա ինձ։ Ինչի պիտի քո հետ նշանված աղջիկը ինձ գրի։ Քո հետ եղած ժամանակ, որ մենակ կլինեմ, կզանգեմ, ինչի։ Արամ։ Thank you.
այստեղ մարդ է ապրում։ Մամ։ Մամ։ Սոֆա, ես դու ես? Ոնց ես, արի ներս գնանք։ Եթե ուզում ես գնա։ Գնա։ Բայց ուզում եմ Սալթանի մասին խոսենք։ Ավելի շողերի։ Ինչ ես ուզում իմանաս։ Կանե տասմանորը պապ։ Եթե չես մոռացել, ուզում էիր Սալթանի հետ խոսեիր, բայց տենց էլ չի կար։ Ու հիմա եկել ես ու տնից անել ես։ Ինձ համար հիմա ամենակարևորը դու ես, դու քեզ այդքան էլ լավ չես զգում, ու առաջնայինը էտա։ Կանցնի, ես ինձ լավ եմ զգում, իմ ես վիճակի համար մենակ ես եմ մեղավոր, ուրիշ ոչ մեկ։ Սաթենը քեզ դեղերա խմացրել։ Ես էլ ապուշի պես չեմ հասկացել։ Չէ, դու քեզ մի մեղադրի։ Մարդը չի կարող ամեն բաժակ ջուր խմելուց այդ ջուրը տանի ստուգման, տենց բան չի լինում, այդ ոչ թե քո թուլությունն է, այլ Սաթենի ստոր ձեռագիրն է, որ ինքը օգտագործել է նաև Սոֆայի դեպքում, հենց այդ նույն ձևով Սոֆային երկար տարիներ պահել այդ վիճակում։ Բայց ինչի՞ պապ, չես մտածել։ Չգիտեմ տղես, շատ հարցերի պատասխան ես դեռ չգիտեմ, բայց քիչ մնաց։ Լավ, ինձ կասես, այդ օրը ինչ էիր ուզում խոսայր Սաթենի հետ, շողերի հարցով։ Դու ինչ որ բան գիտես։ Գիտես։ Եթե անընդհատ շողերի անունն ես տալիս, ուրեմն գիտես։ Հա, գիտեմ։ Չեմ թաքցնում, երևիքը հիշես, որ իմ սենյակից ծրարը իր գտել, այդ ծրարի մեջ շողերի դնդեի անալիզի պատասխաններ, պապին էր կազմակերպ է հետ ամեն ինչը, ու ես դրա մասին քեզ չէի կարողանում ասեի, ու հարցը ոչ դու ես, ոչ էլ Սաթենը, ես շողերի մասին եմ մտածել, որովհետև ինքը կապ չունի ես պատմության հետ։ Ու ես չէի ուզում ինչ-որ սխալ բան ստացվել, որ շողերին մի խոսքով պապ երևի կհասկանաս ինչի համար եմ արել։ Հասկանում եմ տղես, իհարկե հասկանում եմ, գիտես, այս ամեն ինչը շատ ահավոր է, ու ամենացավալին է, որ ես ամբողջ կյանքում երևի չմոռանամ այդ, ու այս պատմությունը ինձ հանգիստ չտա, ստացվում է ինչ, որ մենք մեր տան մեջ պահել ենք ուրիշի երեխուն։ Հա, պահել ենք, մեծացրել ենք այն դեպքում, երբ որ մեր հարազատ երեխեն, չգիտեմ, ուրիշի տանն է մեծացել ու բացի դրանից ուղղակի թողել ենք բախտիկը մահաճույքին։ Այդ դժվար է, շատ դժվար է այդ ամեն ինչը մարսել, հասկանում ես։ Ես ճիշտ է, ու ինքդ էլ գիտես, որ շողենին շատ եմ սիրում։ Ինչքան էլ շատ սիրեմ, ինչքան էլ շատ ընդունեմ այդ երեխուն, միևնույն այդ ահավոր բանա,
Գիտես ինչի, որովհետև Սատենը մեզ բոլորիս ապուշի տեղադրել։ Ես իհարկե մի օրում չեմ կարող ջնջել շողերին, այդ զգում եմ ու այդ հնարավոր չի պարզապես, բայց այն ինչ որ արել է Սատենը, այդ չի ներվում, ուղղակի չի ներվում, ու ես Սատենի հետ վարվելու եմ ինձ ոնց որ ինքն է վարվել մեզ հետ, դանդաղ, բայց ցավոտ։ Աշոտի ու Վարդի մոր տնից գնալու ու ընդհանրապես իրանց չընդունելու գլխավոր դերակատարը ես եմ եղել, ու ես դա արել եմ հանուն շողերի, նաև արել եմ այն պատճառով, որովհետև Աշոտը իր ընտանիքը թողել ու գնացել էր ուրիշի հետ էր ընտանիք կազմում, բայց նա ինչ ստացվեց, մարդու ամենամեծ սխալներից մեկը այդ չլսելն է տղես, ես իմ աղբորը չլսեցի, ու ստացվեց ես պատմությունը, ու այդքանից հետո ես դաս չառա այդ ամեն ինչից, ու նույնը կրկնվեց քո դեպքում, սրանից հետո ինչ ուզում ա լինի, նախ եվ առաջ ես ինքս ինձ եմ խոստացել, ու խնդրում եմ քեզ, կապ չունի որտեղ, ոնց, կապ չունի ինչ իրավիճակում, ամենաբարդ, ամենավատ իրավիճակում խոսիր հետս ու լսիր ինձ, որովհետև ես քեզ կորցնելուն չեմ դիմանա։ Տենց մեն կյանքում չի լինի, մենակ դու լավ եղի, պապ, ես կամ, ու մենակ հիմա չէ, միշտ։ Ուղղակի դու մի պա հասկացիր, որ ես երեխա չեմ, ու ես ուզում եմ ամեն ինչ իմանամ, ով այս ամեն ինչը կազմակերպել ու ինչի համար, ես ուզում եմ ամեն ինչ իմանամ։ Կիմանաս, կիմանաս տղես։ Չէ, ես գիտեմ, որ դու ամեն ինչ անելու ես, որ ես չիմանամ, որովհետև վախենելու ես, որ ես կարող գնամ, գտնեմ այդ մարդուն, բայց… Չէ, իհարկե կիմանաս, բայց ամեն ինչ իր ժամանակ ունի, դու մեծ տղա ես ու երևի արդեն հասկանում ես, որ բոլորս այս պահին լաբիրինթոսի մեջ ենք, ու այդ լաբիրինթոսից անկախ իրարից առանձին-առանձին մենք դուրս գալ չենք կարող, նենց որ ես քեզ խոստանում եմ, որ առանց քեզ ոչ մի բան չեմ անի։ Ես ասել ես հավատում եմ։ Հիմա տուն ես գնալու։ Չգիտեմ։ Ռոբի հետևից չես գնալու, չէ՞։ Վարդ, ես քեզ վերևում նեղացրեցի, բայց ստեղ չեմ ուզում նեղացնեմ, ու չեմ ուզում հեռախոսըդ վերցնեմ, ինչ-որ բաներ ստուգեմ, ինչ-որ բաներ նայեմ, ես ուզում եմ, եթե ինչ-որ բան կա, դու ինձ ասես, դու ինձ ասես, ինչ եղել է իրականում, դու գրվել եք իրար հետ, ես լռությունդ ոնց հասկանում։ Արամ, ինքը ինձ գրել է ու զանգել է մենակ Անուշի հետ կապված։ Այդքան բան, ու դու գրում ես, ասում ես հետո զանգի, Արամը հետս, հա։ Արամ, ինքը ասեց, որ Անուշի վիճակը կտրուկ վատացել է, ու ինքը չգիտեր ինչ անի, ես ուղղակի իրան պատասխանեցի, հետո ինքը ասեց, որ մենակ լինես, զանգի ինձ, ես դրա մեջ ոչ մի վատ բան չտեսա, բայց հետո Անուշը եկավ ու էլ չհանդիպեցինք։ Լավ, հասկացա ես քեզ, հիմա դու լսի ոնց ես անում սրանից հետո, Անուշը վատ կլինի, լավ կլինի, ինչ ուզումա Անուշի հետ լինի, դու զանգում ես ինձ, դու իրան էլ չես զանգում, եթե հանկարծ ինքը քեզ զանգումա կամ գրումա, ես առաջինն եմ իմանում դրա մասին, հասկացար, հասկացար, հա,
Դու չես տեսնում, որ այդ լակոտը մոր հիվանդություն է, օգտագործում է, որ գա քեզ տեսնի, որ քեզ գրի ինչ-որ բան։ Չես հասկանում այդքանը։ Հասկանում եմ։ Լավ։ Գնա տուն, կզանգեմ։ Գնա հանգստաց։ Արամ, բայց Ռոբին չես հանդիպի, չէ՞։ Նենց չի ցանկություն ունեմ ես դրան տենալու էլի։ Գրկի ինձ, որ իմանամ լավ ես։ Ես երբեք չեմ մտածի, որ դու կարաս դիտմամբ ինչ-որ սխալ բան ունես։ Ես քեզ չեմ մեղադրում։ Բայց տես, որ այդ լակոտը օգտվում է ամեն առիթից ու այսինց աննասուն բաներ անում։ Այսօր արդեն ծաղի կա բերում քեզ տալի։ Լավ, վերջացրեցինք արդեն խոսում ու թեմավ, ես քեզ շատ եմ սիրում։ Դե, հիմա ասա տեսնեմ մամայի ճամպրուկը ստեղ ինչ գործ ունի։ Իրականում Սաթենը ստեղ էր, բայց գնաց, վիճել եք։ Շող, ես ուզում էի, որ դու գաս, ես քեզ շատ եմ կարոտել, բայց մտածեցի, որ տեղս չասեմ, որովհետև ես հիմա քո բոլոր հարցերի պատասխանները չեմ կարող տալ։ Մամայի հետ կապված հարցերի։ Ամեն ինչի հետ կապված։ Ես քեզ մի բան եմ ուզում ասել։ Ես Սաթենին չեմ ուզում տեսնել։ Երբեք։ Բայց դու իմացի, որ այդ քո հետ կապ չունի։ Սով, ինչ է արել մաման քեզ։ Խնդրում եմ, դու ինձ էլ հասկացի, բոլոր կողմերից մամայի մասին վատ բաներ եմ լսում, բայց դա քո հետ ոչ մի կապ չունի, դու պիտի ինձ վստահես ու ամեն ինչ պատմես։ Խնդրում եմ քեզ, եթե ինչ-որ կարևոր բան կա, վստահի ինձ ու ամեն ինչ պատմի։ Ինչ է արել մաման, ինչ է արել քեզ։ Ինձնից մի ամբողջ կյանք խլել, համարյա սպանելը։ Շող, կներես, որ ես այս ամենը քեզ եմ ասում, ուղղակի միայն մի շարունակի։ Ես զգացել եմ, երբ որ դու մեր տանն էիր, ես զգում էի, որ վախենում ես մամայից։ Վախենում էի, քանի դեռ անպաշտպան էի, չէի կարողանում արգելել, որ այդ տեղերը ինձ չտա, չէի կարողանում խոսել, քայլել, չէի կարողանում ինձ պաշտպանել, հիմա ես մենակ վախենում եմ ինքս ինձանից, իմ զայրույթից ու իմ վրեժից։ Վախենում եմ, որ չդառնամ ավելի ստոր, ավելի չար, ավելի սառը, քան Սաթենն էր։ Վախենում եմ, որ վնասելով քրոջս, մորս ցավ կպատճառեմ։ Վախենում եմ, որ չմոռանամ քո մասին, այ դրանից եմ վախենում։ Վախենում եմ, որ չդառնամ ավելի վատը, քան Սաթենը, այ դրանից եմ վախենում, ու շատ եմ վախենում։ Լսում եմ քեզ ու մտածում եմ,
Ես դու ես։ Ես եմ։ Ես եմ։ Այդքան բան, պապ։ Պարզ։ Մտեք։ Բարևածություն։ Աստծո բարին։ Ո՞նց ես։ Ու երկար ես քեզ սենց պահելու։ Ես դրսում կսպասեմ, պապ։ Չի մոռանալու, հա։ Կմոռանա։ Կմոռանա, կանցնի, մի անհանգստացիր։ Անկեղծ ասած, ես էլ եմ զարմանում, թե ոնց ես տենց սխալ արձագանքել այդ իրավիճակին։ Հա, մեղավոր եմ։ Մեզանից ոչ մեկը առանց մեղքի չի։ Բայց Աշոտը քո ամենամտերիմ ընկերն է։ Պարկ Աստծուն, որ երկուստ էլ ժամանակ ունեք իրար հասկանալու։ Ես մտածում եմ, եթե երկու հոգի ապրում են այս լույս աշխարհի երեսին, ուրեմն հաստատ ճանապարհներ կգտնեն իրար հասկանալու։ Գիտես ինչ, այսքան բանի միջով անցնելուց հետո ինձ համար ուղղակի, ոնց ասեմ, եթե երկու հոգի չեն հասկանում իրար, ուրեմն միակ արդարացումը այդ, ոնց ասեմ, այդ ուղղակի որևէ մեկի բացակայությունը կարա լինի, ուրիշ ոչ մի բան, հասկանում ես, չէ։ Հասկանում եմ, Արծրուն, հասկանում եմ։ Ինչ ունես ինձ համար։ Ինքն է, չէ։ Ինքն է։ Վերջին մեկ ամսվա ընթացքում երկու հասցե է փոխել։ Իսկ ես պահին որտեղ է։ Վերջի տվյալներով հյուրանոցում է, բայց հաստատ չգիտեմ դեռ ընտեղը, թե չէ։ Ոչինչ, դու ինձ ուղղակի տեղն ասա։ Դե, ես արդեն գնամ։ Մտնել է ու մամային դեռ չեմ գտել։ Ինչքան էլ, որ ինքը վատ բաներ անի ու ես նեղանամ, ջղայնանամ, մեկային մաման է։ Ես քեզ հասկանում եմ։ Իմ սիրտն էլ ա մեկ-մեկ սով։ Ուզում եմ ներողություն խնդրել քեզնից, մամայի անունից։ Մի ասա տենց։ Ես ուղղակի չեմ կարողանում հավատալ քո ասասներին։ Շողեր, ինքը քո մայրն է։ Ամեն դեպքում կողքը եղի։ Հիմա ինքը լրիվ մենակ է։ Հա, ճիշտ ես ասում։ Լավ մնա քեզ, լավն էի։ Սոֆա, դու Ավետ անունով մարդու ճանաչում ես։ Ինձ չգիտես ինչի թվում է, որ ինքը այսօր զանգել է քեզ ու ասել է, որ ես հասցե եմ փնտրում։ Խնդրում եմ քեզ, եթե Ավետի մասին
Ինչ որ բան գիտես, ասա լավ, դա շատ կարևոր է։ Ջան, դու ժամին նայել ես, զանգերին ինչի չես պատասխանում, Ռոբ. Ռոբ, ալիս ես իչ այղ է, ով ալ է, չիչ հակատարում է. Ես վստահ եմ, որ ես ամեն ինչ էլի էտ աղջկա հետ ակապված։ Խոսա, ճիշտ եմ, չէ ասում։ Խոսա։ Ռոբ, ուր է իր գնացը, հլը խոսա։ Ասա, որ Վարդի հետ էլ կապված, չէ, ճիշտ եմ, չէ ասում։ Ախ,